որ կարծում եմ իրավիրային կտինեսի գրքի հեղինակներին, որպեսի արձանագրերին, քանի որ շատ շուտով բեմի վրա կհայտնվեն, ինչ են կարծում, քանի քանով։ 35-37 ասում են, դե կհաշվենք, կտեսնենք։ Ես ուզում եմ ավելացնել, որ այս նվագարանը իսկապես մեր օրերում ապրում է շատ մեծ զարթոնը։ Դա եւ այս պատանի երիտասարդ կանոնահարների շնորհիվ է նրանց մանկավարժների, եւ արդյունքում ստացվում է, որ ընդլայնվում է նաեւ նվագացանկը, քանի որ արդեն վաղուց կա այն քաղաքականությունը, որ դասական կամ շատ հայտնի երաժշտական տարբեր ստեղծագործություններ փոխադրվում են այս նվագարանի համար։ Եվ քիչ հետո մենք կլսենք շատ հետաքրքիր մի փոխադրություն, որ կատարել է Տիգին Անժելա Աթաբեկյանը։ Այս անգամ սա ջազային ստեղծագործություն է, որովհետև լսելու ենք Ջոպլինի Ռեգթայմը մեր կանոնահարների անսամբլի կատարմամբ, որի ղեկավարն է կրկին Տիգին Զովենար Հովանեսյանը։ Եվ այսպես Ջոպլին Ռեգթայմը։
Հայկայանը բալետից։ Ես ձեզ համատացնում եմ, որ կամերային տան աթոռները չհերիկեցին, թե չէ Ծովինար Հովհաննիսյանը կբերեր 100 կանոն։ Եվ այսպես մեր երաժշտական հեքիաթը մոտենում է իր ավարտին, և երկնքից ընկնում է ոչ թե 3, այլ երևի 40 խնձոր, ամենամեծ խնձորը իհարկե բաժնի հասնուտիկի Հովհաննիսյանի, մի շատ մեծ սիրուն կար մի խնձոր Բերի Մուսինյանի, մի խնձոր էլ Ավանի Հովհաննիսյանին, և մյուս մնացածը մեր այս հիանալի գեղեցկուհիներին, և հավելգային երեկոյի ավարտին մենք լսում ենք Ծովինար Հովհաննիսյանի էքսպրոմպտը, մեր կանոնահարների այս հավաքական հիանալի բանակի կատարմամբ։